Արդեն որոշել եք, թե Ամանորին ինչ եք դնելու սեղանին, եթե այո, ապա մի շտապեք, որովհետև հայտնի խոհարար Սեճակ Մամուլյանը հայկական ավանդական խոհանոցի յուրահատուկ գաղտնիքների բանալին որոշել է տրամադրել մեր հետևորդներին։ Հայտնի խոհարարը խորհուրդ է տալիս Ամանորին պատրաստել տոնական և ծիսական ուտեստներ, դոլմայի տարբեր տեսակներ, օրինակ պասուց դոլմա, խաշի, լցոնած հնդկահավ, հայկական ավանդական աղցաններ։ Ամանորի ուտեստները պետք է լինեն ծիսական, իմաստավորված, գալիք տարուց սպասելիքներով, հղումներով առաստված։ Հայտնի խոհարարը խորհուրդ է տալիս առաջիկա տոներին ազատվել շատի, մեծի, չլսվածի և չտեսնվածի գաղափարից։ Եթե չկա արժանապատվություն, եթե չկա ազգայինի նկատմամբ զգացմունք, սուրբ զգացմունք, այդ մնացած ամեն ինչը խոսքեր են։ Սա ուղղակի օտարամոլության մասին է։ Տեսեք, մենք պիտի ուղղակի ծնադիր այսպես շնորհակալություն հայտնենք մեր տատիկներին, որովհետև նրանց միջոցով մեզ է փոխանցվել տոնածիսական կերակրատեսակների մի համակարգ, որը խանոց լինել զատ նաև աշխարհընկալման, բնավորության, առողջության, մտավոր ունակության և ընդհանրապես շատ լուրջ արժեքների հիմքն է հանդիսանում։ Եվ այս տոնածիսական կերակրատեսակների մեջ Ամանորի կերակրատեսակները առանձնացված են։ Առանձնացված են բոլոր տոների կերակրատեսակներ։ Տեսեք, Ամանորը նախ ընդհանրապես մենք պիտի հասկանանք, որ անցնող տարու հետ մենք պիտի ինչ-որ մի բան համարենք անցյալ, համարենք հին և ձերբազատվենք։ Այդ թվում նաև մարդկային հարաբերությունների մեջ պիտի նորովի, այո, պիտի անցածը դնենք մի կողմ և սկսենք նորը կառուցել ավելի դրական զգացողությունների վրա, ավելի բարի զգացողությունների վրա։ Եթե սա չեղավ, ամեն ինչը իզուր է, ուղղակի խոսքեր են։ Ես ուզում եմ, որ մենք հետ այսու իրար նկատմամբ էլ ավելի բարյացական վերաբերմունք ցուցաբերենք։ Ես ուզում եմ, որ ամեն առավոտ իրար տեսնելիս ժպտանք, ողջունենք, բարևենք և ընդհանրապես իրար նկատմամբ վերաբերմունքը փոխենք։ Եվ այստեղ ազգային խոհանոցը և հատկապես տոնածիսական կերակրատեսակները դրան նպաստում են, որովհետև դրանք այն կերակրատեսակներ են, որոնք սպասելիքի, աղոտքի նման ցանկությունների կերակրատեսակներ են, թե ինչ են ուզում այս տարի լինի։ Օրինակ, միշտ նշում ենք Նավասարդի հարիսան։ Ես միշտ հարիսայից եմ սկսում, որովհետև ընդհանրապես մեր ազգային խոհանոցի հիմքում հացատիկավորներից պատրաստված կերակրատեսակներ են, քանզի Արարիչը արարման վայրը կանխորոշել էր իբերուստ և դա հայկական բարձրավանդակն էր, և ամեն ինչ սկսեց Ց-օր-ենից։ Հիմա այդ հապավումը գնացեք ու բացեք։ Այո, Նավասարդի հարիսա, սա ցորենի կամ ծավարի և մսի համադրության կերակրատեսակ է։ Միսը կարող է լինել թրշնամսից տարբեր, գարից, տավարից և այլան, և խոզից նույնիսկ, որտև մեր արցախյան հայրենակիցները խոզից են հենց պատրաստում։ Դուք արդեն երի կրահեցիք, թե որ կերակրատեսակի մասն է խոսքը։ Սա բաղադրությունը նույն է սովորական հարիսայի։ Սովորական հարիսան պատրաստում են ինչպես մի 3-4 ժամ համապատասխան համաչափով լցնում են ձավարը, միսը և ջուրը, և առանց խառնելու, առանց հարելու եփում են 3-4 ժամ, վերջի մի ժամը հարելով հասցնում են պատրաստի վիճակ։ Իսկ Նավասարդի հարիսան տարբերվում է նրանով, որ նա նույնի նամամասնության ջուրը, միսը և ձավարը լցնում են, իջեցնում են թոնիր, նախորեին Ամանորի, առավոտյան արդեն պատրաստ է։ Եվ կարևորը նաև, որ նա չի հարվում, չի խառնվում, որպիսի գալիք տարի խառնակ չլինի, որպիսի գալիք տարի պատերազմներ չլինեն։ Ամեն ինչ ունի իր խորհուրդը։ Այո, իհարկե։ Մատուցում են նաև կճախաշ կերակրատեսակը, որը կճուճի մեջ ուղղակի նորից թոների մեջ պատրաստում են, դրանք հատիկավորներ են, ընդեղեններ, լոբի, սիսեր, ոսպ, ձավար, երբեմն եգիպտացոր են, ինչի համար է դա, դա պատրաստում է, որ այդ մթերքների առատություն լինի, պատրաստում են դնում սեղանին, տարբեր չրեր,
տարբեր աղանձներ, ընկուզեղեն, պատրաստում են խմորեղենից կերակրատեսակ։ Երևի գաթան։ Գաթան, բայց այդտեղ նու կլոր գաթա իհարկե, որովհետև կլոր գաթան նույնպես ունի ցիսական նշանակություն։ Կլոր գաթան արևի խորհրդանիշն է։ Ինչու են ասում գառնու գաթա, գառնի տաճարը, ինչի տաճարը, ու տաճարներ, միհիրի տաճարներ, միհիրը արևի աստվածներ կամ դից ասեք, որևէ խնդիր չկա։ Այդ կլոր գաթան արևի խորհրդանիշն է, եւ ինչու են մենք նույնիսկ հարսանյական հանդեսների ժամանակ երկու կողմ խնամիների նպարելով գաթա են տալիս, գաթա են վերցնում, արև են տալիս, արև են վերցնում։ Մեր ողջունը նույնիսկ բարև, որ ասում ենք, ի՞նչ ա դա նշանակում։ Բն որ տարն ա, երկրորդ տարը, չի՞։ Եվ արև, մենք բարև ենք ասում, Էլոնա, բարև, Էլոնա, Էլոնա, ես համարում եմ երկրորդ արև։ Կամ անուշապուրներ են պատրաստում, չրերի հիմքի վրա պատրաստում են անուշապուրներ, դրանք ինչու են պատրաստում, որ գալիք տարին անուշ լինի։ Պարոն Մամուլյան, կուզենամ օգտվելով առիթից, նաև կլոր գաթայի, այսպես ասած, բաղադրատոմսով կիսվեք, որովհետև տարբեր մարդիկ տարբեր կերպ են այդ կլոր գաթան այսպես պատկերացնում եւ թխում, հա, մեկը աղով է անում, մյուսը քաղցրով, որ տարբերություն ստերության կա։ Այս աղով մեկը չէ, աղով անում են ընդգծված մեր մարզերից եւ ընդհանրապես գավառներից, դա ջավախն է եւ շիրակը։ Այստեղ որ միայն աղով են անում եւ հպարտանում են այդ աղի գաթայով։ Երևի դու տեղյակ ես այս հարցին։ Այո։ Այո։ Գիտես, որ խոսքը եկա պիտի ասեմ։ Եվ երբ որ ես ուսումնասիրում եմ Շիրակի խանութը եւ այդ գաթայի բադրտոմսը ընկավ ձեռս եւ կարդում եմ ալյուր 1 կիլոգրամ, շաքարաբաս 20 գրամ, չգիտեմ 30 գրամ, խորիզ, բան, մտածում եմ, սա ի՞նչ է նշանակում, էլի ո՞նց կարելի, ո՞նց կարող է մի կիլոգրամ ալյուրին, մի 20-30 գրամ։ Վերջը, երբ որ ես հետ զանգարեցի, որ ճշտեմ, ասին, այո, դա հենց հայտնի աղի գաթան է, որը շատ հայտնի է, շատ-շատ հայտնի է Ջավախքում եւ նաեւ Շիրակի մարզում։ Բայց ես կհուշեմ այսպես, ուրեմն խմորի համար 60-ի հիմքի վրա 60 մի կիլոգրամ ալյուրին չեմ կարող ասել ինչքան 60, որովհետեւ ալյուրը պիտի այնքան լցնենք 60-ի ու ձվի դեղնուցի վրա, որ ստացվի պինդ խմոր։ Ուրեմն մի կիլոգրամ ալյուրին 200 գրամ շաքարաբաս, 60-ը որքան որ չոր լինի, երկու ձվի դեղնուց լավ հունցել և դնել մի ժամ, մի ժամ ու կես թող հանգստանա։ Խորիզի համար արդեն հալած յուղը, տնական յուղը, ալյուրը եւ շաքարավազը նույն համամասնությամբ են լցնում, այսինքն 200 գրամ յուղ, 200 գրամ շաքարավազ, 200 գրամ ալյուր, լավ խառնում են, ստանում են խորիզ եւ արդեն խմորը հանգստանալուց հետո մածունովի տարբերակը մեր Արցախի տարբերակն է, ես դրա համար ընտրեցի, եւ բացելով կլոր համաչափ խմորը, մեջը տեղադրում ենք խորիզը, ծայրերը կողմերից հավաքում, ամրացնում, շրջում, բացում եւ գրտնակում հավասար 1-1.5 սանտիմետր հաստության վրա, եւ կողքերը արևի ճառագայթների այդ նշանն ենք անում, վերջում իհարկե պատարակաղով միշտ նախշեր են անում արևի շողերի նման, եւ վրան կսելով ձվի դեղնուցը դնում են ջեռոց, ջեռոցում 180-ից մինչև 200 աստիճան կպահանջվի մոտրապես 15-ից 20 րոպե։ Պարոն Մամուլյան, կուզենամ նաև մեր հետևորդներին ինչ չենների, որպեսզի նաև չհարցնեմ, թե ինչ հայկական աղցաններ կան, որովհետև մենք գիտենք, որ մեր հայկական ընտանիքներում աղցանները շատ գերակշռող մասն են կազմում սեղանի, հա, եւ եթե ձեր թույլ տվությամբ մի քանի հայկական աղցանների բաղադրատոմսերով խնդրում եմ տեսեք մեր հետևորդներին։ Նախասեմ, որ ներելը ամենաուժեղ զգացողությունն է, ամենաուժեղ վարքն է, ուժեղներին բնորոշ, եւ պիտի մեր հերոստատիզաները միշտ ներեն։ Տեսեք, աղցան բառը ինչ է հուշում, աղցանած եւ ճաշակած։ Եվ հայկական իրականության մեջ աղցանները հիմնականում եղել են վայրի ուտելի բույսերից, վայրի ուտելի բույսերի ճանաչողությամբ մենք կարելի ասել հավասարը չունենք աշխարհում, 300 անուն վայրի ուտելի բույս է ճանաչում հայը։ Եվ սա լուրջ ձեռքբերում է, եւ լուրջ ցուցանիշ է բնապաշտ լինելու
մասին է խոսում սա։ Տեսեք, ես մի աղցանի, շատ թեթեպ աղցանի մի բաղադրատոմս կարող եմ նշել։ Ուրեմն բազուկը կեղևով կամ խաշել, կամ ջեռոցում թխել, այնուհետև բաղադրիչները գրեք բազուկ, ուրեմն սպանախ, լորի պանիր, խաղողի հատիկներ, մի քիչ ձետ, և կարող ենք օգտագործել նաև կամ բոված ցորեն աղանձ։ Աղանձ կարելի է օգտագործել նաև դդումի սերմեր։ Ուրեմն բազուկը, ինչպես նշեցի, կեղևով խաշել, շատ ջուր չլինի, կամ լավ կլինի, որ փաթաթենք փայլատիթեղի մեջ և ջեռոցում թխենք 180 աստիճանի տակ, այնուհետև հանել, կտրատել խոշոր, սպանախը նույնպես ձեռքով խոշոր, առանց եփելու կտրատել, ու այս բաղադրիչները միասին խառնել, պանիրը, խաղողի հատիկները, բազուկը, սպանախը, աղանձը, մի քիչ ձետ ավելացնել, վերջում մի քիչ նաև դոշաբ, սոուսը ընտրել որպես դոշաբ, ու դուք կունենաք հաճելի համադրություն աղի և քաղցրի։ Մենք չէ, որ մենք սիրում ենք, չեմ պաներով ձմերուկ, պաներով խաղող… Իսկ պղպեղ։ Ոչ, պղպեղ պետք չի։ Այսինքն ըստ ճաշակի, գիտեք, ես համեմունքների մասը… Հաճելի առնելով, որ մեր կծուշապ են սիրում մեր հայկական… Հա, դա բնաշխարից է, մեր բնաշխարից է, դա այն ամենայնիվ դա ճաշակի հարցը։ Եվ այս աղցանը թարմ, կազդուրող, թարմացնող, ախորժակ բացող աղցան է, աղցանները ընդհանրապես պիտի լինեն ախորժաբեր, պիտի լինեն ախորժաբեր, շատ արագ պատրաստվում է, դուք կարող եք պատրաստ ունենալ այդ ամեն ինչը, խաշված, արդեն պատրաստված բազուկը, թարմ վիճակում մնացած արդեն, հյուրը եկավ հենց ավելացրեք ու բանալեք, ես շատ եմ ուզում, որ ամանորին, եթե հարկ կա կամ սկզբունքորեն որոշել եք, որ անպայման պիտի մի մեծ կտոր միս լինի, ապա դա լինի ամիջ, լծոնված հնդկահավ, լծոնված սաղ, բադ, որոնք ավանդական կերակրատեսակներ են, հայկական ավանդական կերակրատեսակներ են, իսկ լծոնը կարող է լինել բրինձ չամիջով և այլ չերերով կարող է լինել կարող են լինել աճառով, ինչ-որ այլ համադրություններ չերերով, կարող են լինել ընդհանրապես դդում, օրինակ, դդում, սերկևիլ, քարաուզի կոթեր, բայց հարցը այն է, որ այս դեպքում, երբ որ մենք ընտրում ենք ոչ այնքան շատ մեծ մսեղիկ, այդ մսեղիկը միանգամ սեղանին դնելով, նստելով ավարտվում է։ Սա շատ կարևոր է, մեր հերոստատիտողները, մեր ունկնդիրները պիտի պատկերացնեն և հասկանան, որ կերակրատեսակը պատրաստ վիճակում մի քանի օր պահել շատ վտանգավոր է, շատ վերինաշանի վտանգավոր է և այս տոնը ամանորի, որքան էլ ասենք խնջույքի տոն է, որքան էլ ասենք առատության, հոմ են չենք վնասելու մեզ։ Վերջը պիտի հասկանանք, որ ստամոքսը չի հասկանում է, սր տոն է, թե ոչ, ինքը ունի իր աշխատանքային ռիտմը և աշխատանքային ժամանակը։ Պարոն Մամուլյան, նաև ինչ ավանդական խմիչքներ կային, որոնք պարտադիր զարդարել են նոր տարվա սեղանը։ Նոր տարուն գինին պիտի հոսի գետի պես, գինի իհարկե, նաև լավ ճիշտ թորած մրգային օղի, ճիշտ թորած, բայց, որովհետև շատ մարդիկ ուղակի ասում են, դե ճիշտը պատկերացնում են, որ շաքար չեն խառում, ճիշտ է, վերջ մնացածը, ոչ, դա չի կարևորը, կարևորը, որ մենք կարողանանք այդ թորման ժամանակ ունի երեք ֆրակցիա, այդ խմորված միրգը, երեք ֆրակցիա, որոնք տարբեր ջերմաշճանի են երում և բնականաբար տարբեր ջերմաշճանում գոլորշանում են։ Առաջի եկած այդ, որ ասում ենք, դա լրիվ ացետոն է, լիթափվի։ Եվ մեջից այդ սպիրտը և… Այսինքն օղի թորման նոր բաներ են կա, որ ավանդաբար մենք կարող ենք օգտագործել։ Ի դեպ, պարոն Մամուլյան, հաջորդ հարցս վերաբերվում էր նոր զարգացման, հայկական խոհանոցը, ինչ զարգացման ուղի է ապրում այսօր։
Ունենք նոր ճաշատեսակներ, կերակրատեսակներ, որոնք որ փորձում ենք նոր ներդնել հայկական խոհանոցում։ Ի ուրախություն մեր հասարակությանը, պիտի նշեմ, որ մեր կազմակերպությունը, հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը, որը արդեն 16 տարի գործում է, հենց առաջորդանից սկսել է հավաքագրել, զբաղվել հավաքությամբ, հավաքագրել, ուսումնասիրել և հանրայնացնել մեր ազգային խոհանոցը։ Եվ մենք հասել ենք բավականին լավ արդյունքների։ Անցած տարի մենք ռազմավարական գործակալության զարգացման կազմակերպության հետ տպագրեցինք Սյունիքի խոհանոցը, 80 կերակուր։ Այս տարի միջև գարուն կտպագրենք Լորվա, Տավուշի և Վայոց ձորի խոհանոցները։ Նախադրել կա ամերիկյան դեսպանատան առաջարկով, այսպես ինչ են ասում, գրանտ են ասում, ինչ են ասում, չգիտեմ, հայտարարել է Արցախի խոհանոցի վերականգնման մասին։ Մենք ներկայացրել ենք հայտ, որովհետև մասամբ արդեն ունենք վերականգնված և մեր մեթոդոլոգիան օգտագործելով կարող ենք մի տարվա մեջ նորից շարունակել այդ հավաքական գործունեությունը և մենք ունենանք Արցախի կոմպակտ խոհանոցը։ Եվ տեսեք, սա այն ինչ որ արվել է և արվելու է, բնականաբար բոլոր 10 մարզերի և Արցախի խոհանոցը մենք վերականգնելու ենք, բայց ճանապարհը զարգացման միայն հինը վերականգնելու ու ցուցադրելը չի։ Զարգացման ճանապարհը հինը վերականգնելը հնի բազայի վրա, հնի հիմքի վրա նորը ստեղծելն է, մատուցման ձևը փոխելը, նոր մոտեցումներ գեղեցկացնելը, համեղացնելը, բայց դա պիտի արվի շատ բարձր մակարդակում, շատ լավ խոհարարական հմտություններ և գիտելիքներ ունեցող մարդկանց միջոցով։ Այնինչ հիմա արվում է մեր կազմակերպության հետ միասին, հիմա այս տարի ստեղծվեց խոհարարների հայկական ասոցիացիա, Արբի Ղարախանին գլխավորեց այդ ասոցիացիան, որը նաև մեր կազմակերպության գործադիր տնօրենն է։ Եվ այդ երիտասարդ խումբը հանձնարարում է, ինքը Սփյուռքից է, այո, պարսկահայ է, այդ խումբը հանձնարարում է հնի վրա նորը կառուցելու գործին և շատ հաջողակ տարբերակներ է, բացի դրանից այդ խումբը նաև երիտասարդ խոհարարների մրցույթներ, երիտասարդ խոհարարների նոր մտածելակերպ, նոր մոտեցումներ է ցուցադրում, այնպես որ զարգացումը դա է ենթադրում, բայց կա մի կարևոր հանգամանք, որը մենք արդեն նախաձեռնել ենք, ազգային խոհանոցի զարգացման ռազմավարական հայեցակարգ ենք մենք մշակել, որը պիտի այս տարի անպայման ներկայացվի պատկան մարմինների կառավարությանը, և այնտեղ մենք նախատեսում ենք 5 տարվա աջակցություն, որի արդյունքում կունենանք բարձրագույն ուսումնական հաստատություն, խոհարարության, կունենանք խոհանոցի թանգարան և լաբորատորիա, որպեսզի մենք մշակումներ իրականացնենք, և ուրեմն այն ամենը, ինչ ասում ենք, ինչ խոսում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ կապված հարևանների ոտնձգությունները և այլն, պիտի այդ լաբորատորիայում մշակվի, հիմքերը ստեղծվի, և եթե նույնիսկ մենք չկարողանանք կամ չուզենանք աշխարհին այդպես ցույց տալ կամ ինչ-որ բան ապացուցել, գոնե մեր հասարակությանը պարտավոր ենք ապացուցել, որ մեր հասարակությունը իր մշակութային ժառանգությունը ճանաչի։ Սա ամենակարևոր ձեռքբերումն է, գիտեք ինչ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն այս ճանաչեց, ՅՈՒՆԵՍԿՕ-ն այն ճանաչեց, այս արեց, այն արեց, մի տարի լավ, Քոչարին տվեց մեզ, Տոլման տվեց բանին, ամեն ինչը պարիտետի մեջ է, ամեն ինչ ինչ-որ հավասարակշռելու, չգիտեմ ինչ-որ պայմանավորվելու մեջ է, բայց իրականում մշակութային ժառանգությունը այդպիսի բաներ չի հանդուրժում, նախ մենք պիտի ճանաչենք մեր ժառանգությունը, և այդ լաբորատորիաների միջոցով, որը պիտի լինի անպայման կից խոհանոցի թանգարանի, կից, այդ լաբորատորիաներում պիտի աշխատեն մարդիկ, ովքեր շահագրգրի են, բայց մասնագետներ, այդտեղ պիտի լինեն հնագետներ, պիտի լինեն ազգագրագետներ, պիտի լինեն խոհարարներ, պիտի լինեն քիմիկոս, ֆիզիկոս և այլն, կեսաբան, որ մենք կարողանանք լուրջ հայտ ներկայացնենք, թե չէ, հիմա գիտեք ինչ, ես վստահ եմ, հիմա Տոլմայի մի տարատեսակ կամ մեր տարատեսակը մենք ներկայացնենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ինչ ա եղել, փողը մուծի հա, ես էլ ձերն ա, ինչ ա եղել հիմա, այստեղ, բայց դա լուրջ չի։
Ես չեմ համարում դա լուրջ։ Ես իհարկե հիմա կոչ չեմ անում ընդհանրապես չզբաղվել UNESCO-ի հետ մշակութային ժառանգության պահպանման գործերին։ Բնականաբար դա կարևոր բան է, բայց դա ամենակարևորը չի։ Ամենակարևորը որ մենք ես ու դու ճանաչենք։ Ամենակարևորը որ մեր եկող սերունդը ճանաչի, ամենակարևորը որ ոչ միայն ճանաչի, օգտագործի։ Այ մենք ասում ենք ուժեղանալ է պետք մեզ։ Ոնց է, ինչ է նշանակում ուժեղանալ։ Մարդը երբ է ուժեղ, երբ որ առողջ է, չէ՞։ Իսկ երբ է առողջ։ Երբ որ ճիշտ է սնվում։ Իսկ երբ է ճիշտ սնվում։ Դա բնակլիմական պայմանների պահանջ է։ Այն ժամանակ է ճիշտ սնվում, երբ որ օգտագործում է ազգային քերակրատեսակներ։ Սա աքսիոմա է, որտեղ մեր օրգանիզմը այս բնակլիմական պայմաններին է սովոր։ Հետևաբար այդ համային տարածությունը, այն բույսերը, այն մթերքները, որոնք առկա են, սրանով է մեր օրգանիզմը զգում կոմֆորտ, գործունեությունը լավ իրականացնում, միտքը, մտքի թռիչքը, ուժը։ Այնպես որ, գիտեք, ամեն ինչ կախված է մեզանից։ Ոչ մի անգամ երբեք չի կարելի հուսահատվել, UNESCO-ն էս որոշեց, չգիտեմ, ՄԱԿ-ը էս որոշեց, UEFA-ն, FIFA-ն էս որոշեցին։ Մենք ինքներս պիտի ոչ մի կասկած չունենանք մեր ժառանգության նկատմամբ, մենք ինքներս պիտի ունենանք մեր մտքի մեջ գերնպատակ, պիտի ուժեղանալ, պիտի կրթվել։ Պիտի կրթվել ուժեղանալ, մեր բոլոր բաստեղումների հիմքում կրթությունն է, կրթվելու նկատմամբ մեր վերաբերմունքն է։ Այդ թվում նաև խոհանոցի։ Այսօր մեզ կրթված խոհարարներ են պետք, ոչ թե լավ քյաբաբ պատրաստող, որ մեր հասարակության գոնե այդ ֆինանսական վերնախավը հենց դրան տարավ։ Լավ քյաբաբ ուտենք, որտեղ իրանք քյաբաբից այն կողմ բան չեն տեսել, ցավոք սրտի մեր այդ ֆինանսական վերնախավը, այլ կրթված խոհարարներին իրանք ընդհակառակ այդ ֆինանսական էլիտան հովանավորի, որ այդ խոհարարները կրթվեն, որ կարողանան ճիշտ սնունդ պատրաստել։ Իդեպ այսօր պետական աջակցություն, խոհարարությունը ամբողջ աշխարհին, հայկական ավանդական կերակրատեսակները առհասարակ ամբողջ աշխարհին ներկայացնելու առումով պետական հովանավորչություն դուք զգում եք։ Այո, մեր պետությունը առաջի անգամ իր պատմության մեջ, առաջի անգամ ազգային անվտանգության ռազմավարության մեջ ազգային խոհանոցը ներառել է, առաջին անգամ։ Լավ տենդենց է ամեն դեպքում։ Պարոն Մամուլյան, կուզենայի նաև դուք խոսեցիք արցախյան խոհանոցի պահպանման մասին։ Արցախի խոհանոցը ինչքանով է նման ու տարբեր հայկական խոհանոցից։ Հելոնա ջան, ոչ միայն արցախի, այլ նաև մեր տարբեր մարզերի խոհանոցները հաճելիորեն, զարմանալիորեն քնքշորեն տարբերվում են իրարից։ Այնպես ինչպես մեր ոսկեղենիկ բարբարները, այդպես էլ խոհանոցը տարբերվում է։ Չքնաղ մի երևույթներ են դրանք, չքնաղ երևույթները։ Գիտեք, ես երբ որ աշխատում եմ միայնակ այդպես սենյակում ու սկսում եմ այդ հավաքչության արդյունքները նայել, ինձ մտովի մեկ էլ տանում է նախնիների, Արցախի մասով այդ մելիքությունների ժամանակները, չգիտեմ, Սյունիքի մասով տան, խոհանոցը մեր դիմագիցն է նաև, դիմագիցը, մտածելակերպը, մի չքնաղ, ուղղակի զարմանում ես, լավ, ինչքան մոտ են եղել այս մարդիկ, մեր նախնիները, հատկապես տատիկները բնությանը, ինչքան են հաշվել և հաշվարկել և ընդունել բնական երևույթների կարևորությունը։ Այս ամեն ինչը խոհանոցի վրա, հատկապես նաև Արցախի, ընդհանրապես բնականաբար խոհանոցը զարգանում է լավ զարգացած բնակլիմայական պայմաններում, և Արցախի բնակլիմայական պայմանները, Արցախի բնությունը դա մի դրախտավայր է, և այս դրախտավայրի արտացոլանքը խոհանոցի վրա երևում է անկասկած, և գումարվում է նաև տատիկի, այդ բաբո դեդո չեմ ուզում ասել, որտեւ դա օտարահուն չէ, տատիկի ու պապիկի մտքերը և խոհերը, որոնք արարել են, այստեղ արդեն այդ գլուխգործոցները արդեն լրիվ հիմնավորվում են։ Ինչ եմ հարցնում, որովհետև կարծես թե արցախյան խոհանոցի հիմնական այցեքարտը ժենգյալով հացն է, և Արցախը այսպես ճանաչում է խոհանոցը հենց ժենգյալով հացով, բայց մենք գիտենք, որ ունեն շատ ավելի հետաքրքիր և յուրահատուկ ուտեստներ, որոնց մասին շատ քչերը գիտեն։ Իհարկե, ես
Խոստումը չեմ ուզում տամ, բայց համարյա թե վստահ եմ, որ գարիկ տարվա մեջ, եթե ամբողջությամբ չկարողանանք տպագրել, ապա գարիկ տարվա մեջ հիմքերը կդնենք, որ մենք կարողանանք տպագրել Արցախի խոհանոցի գիրքը։ Եվ այնտեղ դուք կտեսնեք, բոլորը կտեսնեն, որ ժենգյալով հացը չի միայն։ Իհարկե ժենգյալով հացը շատ գլուխ գործոց կարելի է համարել, որովհետև այդտեղ նույնպես ցույց է տալիս այդ կերակուրը մեր այո, բնության հետ կապը, ճանաչելիությունը բնության։ Քանի տեսակ վայրի ուտելի բույս է, ճանաչելիությունը եւ հոգատարությունը բնության նկատմամբ։ Գիտեք, ճանաչելը մի բան է, օգտվելը մի բան է, բայց հոգատարությունը պարտադիր է, որ մենք դի դրսևորենք։ Բնությունը անսպառ չի։ Համփոփելով մեր զրույցը, եթե ունեք խոսք ուղված մեր հայրենակիցներին, ապագա խոհարարներին, խնդրեմ։ Ապագա խոհարարներին ուզում եմ, որ իրենք երբեք չբավարարվեն ձեռքբերածով եւ կրթվեն ու կրթվեն, կրթվեն ու կրթվեն։ Մենք նաեւ մի ծրագիր ենք գրել ավագ խոհարարի չափորոշիչ, բայց դեռ ձեռնարկը չկա եւ դեռ ուսումնական պլանը չկա, բայց երկու տարի լինելու է արդեն կազմակերպենք։ Մեզ հարկավոր են կրթված խոհարարներ, իսկ մեր հասարակական, մեր հայրենակիցներին, բարեկամներ, նախ ուզում եմ շնորհավորել Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Ես ուզում եմ, որ գալիք տարվա մեջ մենք զարկ տանք կրթությանը, զարկ տանք կարգապահությանը, զարկ տանք հողի մշակմանը, հողին կարչելու մեր ձգտմանը եւ զարկ տանք շատանալու։ Այս 4 հիմնական երևույթները կնպաստե, որ մենք ուժեղանանք։ Այս 4 հիմնական երևույթները ոչ մեկից կախված չեն, բացի մեզանից։ Ոչ մեկը իրավասու չի արգելելու մեզ կրթվել, ոչ մեկը իրավասու չի մեզ արգելել կարգապահ լինել, ոչ մեկը իրավասու չի մեզ արգելել հողին սիրել, մշակել, կպչել հողին, և ոչ մեկը առավելևս չի կարող արգելել մեզ շատանալուն։ Այսքան։ Ես ուզում եմ, որ բոլորս իմանանք, որ արարման վայրը կախորոշված էր իվերուստ և այն հայկական բարձրավանդակներ։ Ամեն ինչ սկսվեց ՑՕՆ-ից։ Շնորհակալ եմ, պարոն Մամուլյան, համեղ և ազգային զրույցի համար։ Շնորհակալություն հնարավորության համար։